Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Գավառի համար երկու միջնակարգ դպրոց, ծանոթանալու դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով իրականացված վերակառուցման աշխատանքներին։ Վարչապետին ուղեկցում էին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը, Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Դպրոցի հին շենքը կառուցվել էր 1967 թվականին, 2016 թվականին իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզվել էր, որ շենքը խիստ վթարային է և վտանգավոր դասապրոցես իրականացնելու համար։ Նոր դպրոց կառուցելու ծրագիրն իրականացել է Հայաստանի Հանրապետության կառավարության և Ասիական զարգացման բանկի ներդրմամբ, որը կազմել է 1 միլիարդ 380 միլիոն դրամ։ Նորակառույց դպրոցը սեսմակայուն է մինչև 9 բալ երկրաշարժի դեպքում։ Նոր շենքը հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց համար, ունի վերելակ, կահավորված դասասենյակներ, միջոցառումների դահլիճ, մարզադահլիճ, լաբորատորիաներ։ Գեղարքունիքի մարզ կատարած այցի շրջանակում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդակցություն է անցկացրել Գեղարքունիքի մարզպետարանում, քննարկելու համար ընթացիկ և առաջիկա ծրագրերն ու ռազմավարական խնդիրները։ Օրակարգում սոցիալ, տնտեսական, անվտանգային հարցեր են։ Գեղարքունիքի մարզը նաև սուբվենցիոն ծրագրերի մասով ամենաակտիվ մարզերից է և մենք այսօր նորակառուց դպրոցի այցով սկսեցինք մեր աշխատանքային օրը և մենք պետք է նաև այս տրամադրությունը փոխանցենք, որ Հայաստան նորովի կառուցելու մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի, ընդ որում իրագործվի ոչ միայն պետության, ոչ միայն կառավարության, ոչ միայն համայնքների, այլև մենք պետք է քաջալերենք նաև մասնավորին այդ կառուցման գործընթացին, ներդրման գործընթացին մասնակցելու։ Իհարկե սրա համար շատ կարևոր է մեր երկրի սոցիալ հոգեբանական վիճակը, անվտանգային միջավայրը, իհարկե Գեղարքունիքի մարզի շուրջ նույնպես անվտանգային միջավայրի փոփոխություն է տեղի ունեցել։ Մենք այսօր դրա հետ կապված հարցեր նույնպես կքննարկենք, թե ինչպես ենք մենք այս նոր իրավիճակում ապահովելու մեր անվտանգությունը և ինչպես ենք այս նոր միջավայրում մարդկանց ունեցած մտավախությունները փարատելու։ Անահիտ Կարեյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։